Դե եկեք տեսնենք, թե այս հարթակը ոնց ենք օգտագործում։ Նախ եւ առաջ, երբ որ գումարը արդեն դեպոզիտ ենք արել, հիշում ենք դեպոզիտը ոնց ենք անում, այստեղ նույնիսկ կնոպկա կա, կարող ենք դեպոզիտի վրա սեղմել, նորից on-chain deposit, եթե քարտով ուզում եք, քարտով եք առնում, այստեղ ընտրում եք ինչ կրիպտոարժույթ եք ուզում, network-ը ինչ blockchain-ով է, դե ես հիմնականում USDT եմ օգտագործում, TRC-ով ամենահեշտ ու ամենաարագն է ինձ համար ու ամենամատչելին իհարկե։ Հիմա ոնց ենք անում, տեսեք, այս մարդուկը որ կա այս աջ կողմը, մենք կարող ենք այստեղ սեղմել բանի վրա, բալանսի վրա եւ կգա IS edge-ը, որտեղ որ ունենք overview, deposit, withdrawal-ը բանն է, գումար կանխիկացնելն է, transfer եւ այլն։ Լավ, այն $9 որ փոխանցել ենք, որ այստեղ տեսնում ենք, funding-ի մեջ է ինքը, ու որպիսի մենք կարողանանք այս գումարը օգտագործենք, պարզապես պետքա տեղափոխություն անենք A կետից B կետ։ Ոնց է դա արվում, տեսեք, այստեղ աջ կողմը ունենք transfer, deposit, buy crypto, withdraw։ Transfer-ն ենք մենք օգտագործելու, deposit-ը դե մեզ պետք չի հիմա առնել, withdraw-նել, կանխիկացնել, դուրս հանել, այլ տեղ տեղափոխել, Wix-ից մեզ այս պահին ինչ է պետք։ Քանի որ այստեղ է, մենք ունենք ինչ, spot-ային հաշիվ եւ futures-ային հաշիվ, լավ։ Հիմա մենք կարող ենք sense անել, որպեսզի ձեզ համար պարզ լինի, տեսեք այստեղից funding account-ից, այսինքն հեսա funding-ն է, ստեղել spot, ինչքան կարող ենք, ստեղ գրած է մաքսիմում 9 ու կարող ենք ենթադրենք 4 կամ 5 ենթադրենք spot ենք ուղարկում, okay, այն մյուսն էլ futures ենք ուղարկում, որ հասկանանք հեսա ոնց ենք գործարքներ բացում եւ փակում, okay։ Հիմա տեսնում ենք spot-ում էլ չունենք, futures-ում ունենք $4 USDT-ով եւ spot-ում ունենք $5։ Սա ամենագլխավոր ու կարևոր բաներից մեկն է, երբ որ փոխանցում ենք, ունենանք համապատասխան բաժնում մեր գումարը, որ կարողանանք աշխատել։ Հիմա ոնց ենք Bitcoin առնում, Ethereum առնում կամ ցանկացած այլ բան։ Տեսնում եք այստեղ վերևը spot կա ու futures կա։ Spot-ի վրա կլիկ ենք անում, որպեսզի մենք երկարաժամկետ առնենք ու պահենք։ Ու այստեղ ձախ կողմը տեսնում եք USDT, պարտադիր ցանկացած բան, որ մենք կարանք առնենք կամ վաճառենք, USDT պետք է լինի։ Ավելի շուտ առնենք այս պարագայում, որովհետև եթե մենք USDC-ա կամ տարբեր ուրիշ բաներ ա, մենք չենք կարողանալու փոխարինենք։ Հիմա Bitcoin-ը ենթադրենք չէ, $64,900 ա։ Մենք ունենք մի քանի տարբերակ, այստեղ տեսնում եք limit-ային order, մեկ էլ market։ Limit-ը նշանակում է, որ մենք կարանք դնենք հիմա 64 ու քանիս է, մենք այստեղ կարանք դնենք այն պահին, երբ որ $60,000 իջնի, կարող ենք այստեղ այս Bitcoin-ը կամ USDT-ն այսենց բանանել, ինչքան Bitcoin ենք ուզում առնենք, okay, 4.9 USDT մենք կարողանանք առնենք 98 USDT-ին համարժեք Bitcoin, որը որ 0.00083 Bitcoin-ը։ Եվ նույնը, եթե Bitcoin ունենանք, ինչքան կարող ենք վաճառել այս պարագայում, մենք ոչինչ չունենք, որովհետև Bitcoin չենք առել։ Հիմա ենթադրենք այս $5-ը, որ ունենք, ուզում ենք հենց այս պահին առնել, տեսակ 60,000-ի պարագայում մենք կարող ենք, $5-ից պակաս թույլ չի տալիս, այս պարագայում մենք պետքա փոխանցենք ավել գումար եւ գալիս ենք այստեղ balance մի անգամից futures-ից transfer ենք անում spot այստեղ all կա ամբողջականը եւ հիմա արդեն ամբողջ գումարը նստած է մեր spot հաշվին $9, okay, էլի գնում ենք spot այստեղ $5
60,000-ի դեպքում մենք առնում ենք $5.2 Okay այստեղ open orders կա ցույց է տալիս որ մենք ուրեմն գործարք ենք բացել որ երբ որ $60,000 հասնի մենք 5.28 USDT պետքա առնենք որը համարժեք է այսքան Bitcoin okay այն պահին երբ որ իջավ ինքը առնելու է ուրիշ բան չկա այստեղ անելու հիմա չեմ ուզում բարդացնեմ թե ինչ տարբերակներ կա ամենապրիմիտիվով ենք գնում ու որպեսզի ավելի հեշտ լինի կարող ենք հենց այս պահի շուկայով առնել շուկայական գնով եւ օրինակ այստեղ որ ունենք այս բայը մենք նույնպես կարող ենք հետո փոշմանել ենք cancel ենք անում okay չեղարկեցինք այս գործարքը եւ օրինակ եկեք $5 Bitcoin առնենք okay այստեղ 5-ու քանի Bitcoin-ը հենց այս պահի գնով առնում ենք եւ տեսնում ենք որ փաստացի մեր գումարը 3.88 USDT է կապ չունի ինչքան գումար որ դնեք տարբերությունն է տալու եւ այստեղ հայտնվեց Bitcoin որ մենք ունենք փաստացի 0.00078 Bitcoin հիմա երբ որ մենք հետ ենք գնում մեր account հենց բալանսում կտեսնենք որ այն վաղտ ունենք $9 USDT հիմա ունենք Bitcoin արդեն առել ենք այս Bitcoin-ը 5.11 in համարժեք հիմա այս գումարը տատանվելու է վերև ներքև կախված թե Bitcoin-ը կբարձրանա թե քիչնի USDT-ն ինքը միշտ $1 է Bitcoin-ը արդեն եթե բարձրացավ այս $5-ը կարա դառնա $500 ենթադրենք $10 էական չի, ինչքան որ Bitcoin-ը կբարձրանա եւ եթե ենթադրենք բարձրացավ Bitcoin-ը $5-ից $8 մենք ուզում ենք կանխիկացնենք, որովհետեւ արդեն մեզ իդեալական է այն ինչը որ մենք ստացել ենք, մենք կարող ենք գալ այստեղ Bitcoin-ը, օրինակ, չգիտեմ, ամբողջական Bitcoin-ը ուզում եմ վաճառել։ Սենց վաճառքը դրեցինք, գործարքը Եվ այստեղ կտեսնենք, որ էլի USDT-ն հետ եկավ 8.93 փոքր կամիսիա պահել ու քանի որ վերև ներքև տենց առանձնապես չի եղել, մեծ հաշվով կորուստ այստեղ չունենք, okay? Նույն տրամաբանությամբ, երբ որ ունենք առած Bitcoin, ուզում ենք վաճառենք, ենթադրենք հենց որ հասնի 100,000-ի, մենք կարող ենք դնել, որ այսքան ենթադրենք Bitcoin ունենք, ինչ որ X վաճառի այդ ժամանակ, okay? Դա ամենապրիմիտիվ տարբերակն է։ Եվ այսպիսով մենք հասկանում ենք, թե ինչպես կարող ենք Bitcoin առնել, վաճառել։ Նույն տրամաբանությունն է, նա որ Ethereum ունենք, Dogecoin ունենք, TRX ունենք, XRP ունենք, okay? Եվ այստեղ էլ մենք բան ունենք, գրաֆիկական պատկեր ունենք։ Ես միշտ խորհուրդ կտամ, որ գրաֆիկական պատկերը 1 օր, նույնիսկ 1 շաբաթ դնեք, որ գլոբալ շուկայի ուղղությունը կարող արեք հասկանաք, հիմա ինքը այս պահին իջնող է, կարող է եւ իջնի միջև 1.3-ը, կարող է իջնի միջև այստեղ ներքևները, կարող է եւ չիջնի միանգամից տաճարթի դեպի վերև, որը որ հավանականությունը շատ մեծ է, որ կբարձրանա վերև եւ այլն։ Okay, սա այստեղ ձախ կողմը այն բոլոր քոյներն է, որը որ խոսեցինք։ Դե եկեք հաջորդին նայենք, թե futures-ը ինչ է ու ոնց կարող ենք օգտվել futures-ից։